Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո, լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ, լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ, Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Պարոն Սիմոնյան, նորեր շարունակ գիտենք, որ ադրբեջանական զորքերը մուտք են գործել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք եւ օրեր շարունակ ռուսական կողմի միջնորդության բանակցություններ են տեղի ունենում Սյունիքում։ Հիմա տեղեկություն է տարածում իշխանությունը, որ կարծես այդ բանակցությունները դրական ելքով են ավարտվել եւ շուտով կլինի ըստ երևույթին նաեւ պաշտոնական տեղեկատվություն այդ մասով։ Կատարվածին առհասարակ ընդհանուր առմամբ ինչ գնահատական կտակ։ Դա նշանակում է, որ մենք զգում ենք այն վտանգները, որոնք ստեղծվել են Արցախի պատերազմից հետո, 44-օրյա պատերազմից հետո, որովհետև չկահավորված ու երկար սահմանը, որ մենք ստացել ենք պատերազմից հետո, պետք է ինչ-որ ազդեցություն ունենար, այս դեպքում իշխանությունները պետք է կարողանան շատ հրատապ ժամկետներում լուծել այդ հարցը։ Ես իհարկե հասկանում եմ, որ սամ ռեսուրսներում եւ սամ ժամկետներում այդ ամեն ինչը հնարավոր չի լուծել, բայց որոշակի աշխատանքներ պետք է կատարվեն ու այստեղ կարևորում եմ նաեւ հետագա իշխանությունների գործողությունները, որոնք պետք է շարունակեն էլ ավելի զինել սահմանը, այսինքն կարողանալով այնպես անել ապահովել այդ ոլորտի անվտանգությունը, սահմանի անվտանգությունը եւ կարողանալ այնպես անել, որ նման միջադեպեր տեղի չունենան։ Իսկ ինչ վերաբերվում է միջադեպին, կարևորն է այնպես լինի, որ բանակցություններով հարցը կարողանանք լուծել։ Ասում են, որ այս ընթացքում վարչապետն է ասում իր ելույթի ժամանակ, որ այս ընթացքում քաղաքական դաշտի որոշ ներկայացուցիչներ իրենց ելույթներով վտանգել են այդ բանակցությունները կամ գուցե հուշել են հակառակորդին, թե ինչպես կարող է գա, ինչպես կարող է անել եւ այսպես ասած Ադրբեջանի ջրաղացին ջուր լցնելու մեջ է մեղադրում։ Հիմա դրա ժամանակն է խոսել այդ ամեն ինչից անվտանգության խորհրդի նիստի ժամանակ։ Իմ կարծիքով ոչ, որովհետև եթե անգամ նման բան եղել է, դա ներհայաստանյան քննարկումների խնդիր է եւ պետք է հասկանալ, թե նման ուժերը ինչու են նման քայլերի դիմել, որովհետև ես համոզված եմ, որ չունենք մենք այդպես ապազգային ուժեր ընդդիմադիր դաշտում, որ կարողանան, ասենք, թշնամու առջև ինչ-որ աջակցություն կամ ջրաղացին ջուր լցնել։ Կա ուղղակի որոշակի խնդիր լարվածություն եւ պետք է հասկանալ այդ լարվածության պատճառը եւ իմ կարծիքով նույնիսկ եթե ամբողջովին չհասկանանք, առաջնայինը դա իշխանությունների գործողություններն է, բայց պետք է սպասել լարվածության թուլացմանը, պետք է ժամանակահատվածն անցնի, իրավիճակը նորմավորվի եւ գոնե որոշակի ինչ-որ վերահսկելիության սահմաններում ու նորմաներում լինի, հետո մենք դրան կանդրադառնանք, այդ գործընթացները կգնան, վերջը պետք չմոռանալ հունիսի 20-ին ընտրություններ են, ընտրությունների ընթացքում ցանկացած քաղաքական ուժ կարող է ներկայացնել իր ծրագրերը եւ ըստ դրա քաղաքացին կարող է որոշում կայացնել նաեւ ըստ այդ պահվածքի, թե որ քաղաքական ուժին ձայն տա։ Ցանկանում է որ տվյալ քաղաքական ուժը դառնա իշխանություն, թե ոչ, դա հունիսի 20-ին կորոշի քաղաքացին։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ բանակցությունները կշարունակվեն չորեքշաբթի եւ նաեւ տեսակետ կա, որ հնարավոր է հենց այդ ժամանակահատվածում էլ հետ քաշվեն ադրբեջանցիները, բայց այսպիսի մի տեսակետ էլ է պատտվում, որ ինչի դիմաց են ադրբեջանցիները հետ քաշվելու, եթե անգամ հետ քաշվեն։ Դուք այդ կարծիքի մասով ինչ կասեք։ Մենք արդեն մտնում ենք ենթադրությունների դաշտ, պետք չի մոռանալ, որ բանակցությունները նաեւ ունեն գաղտնի մաս ու պարտադիր չէ, որ մենք ամեն ինչ իմանանք դրա մասին, այսինքն պետք է ապահովի որոշակի գաղտնիությունը եւ այդ գործընթացը պետք է լինի ամենակարևորը, որպեսզի բանակցությունները շարունակվեն եւ բանակցությունները ունենան այն արդյունքը, որ գոնե նշված սահմանագիծը, որը պայմանականորեն որոշված է երկու կողմերի միջև, ճշտամին հետ քաշվի, որ մեզ հնարավորություն կտա մի կողմից կահավորել այդ սահմանը եւ մյուս կողմից հնարավորություն կտա ավելի ստաբիլացնել ներկա իրավիճակը։ Իսկ ինչ վերաբերում է հետագա մեր անելիքներին, պետք չի մոռանալ, որ Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանը մեծամասամբ գրաված տարածքներն են Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության եւ այդ տարածքները վերջը պետք է մենք կարողանանք մտածել, թե ինչ ճանապարհով ու ինչ եղանակով պետք է հետ բերվեն։ Եթե նայում ենք օրինակ Ադրբեջանի օրինակը, որը կարողացավ 27 տարի հետո պատերազմից հետո կարողացավ հասնել հաջողությունների, ես համոզված եմ, եթե Հայաստանի Հանրապետությունը ունենա նման տեսլական եւ ունենա նման ցանկություն, շատ ավելի կարճ ժամանակամիջոցում կարող է հասնել այդ ծրագրերի իրագործմանը։ Ուղղակի այստեղ պետք է մի բան՝ լռություն, ոչ պոպուլիզմ եւ կարևորը հետևողական աշխատանք, որը պետք է լինի նաեւ գաղտնի։
Պարոն Սիմոնյան, բոլոր կողմերից տեղեկատվության տարափ է, ով փոքրի շատ է ծանոթ է տեղանքին, կամ կարողանում է ենթադրություններ անել, կամ փոքրի շատ է գիտի ինչ բան է ռազմական գործը, կարծիք է հայտնում, գրում է, թե որտեղ է Սևլիճով, քանի հենակետ կունենա, ինչ կանի, կարծես մի համընդհանուր աղմուկ լինի։ Դուք զգում եք այդ աղմուկը եւ ինչ կարելի է անել դրա դեմն առնելու համար։ Ախր այդ աղմուկը նոր չի սկսվել, այդ աղմուկը սկսվեց 2018 թվականին, մի պահ դադարեց, մենք մտածեցինք, որ պետությունը մտնում է որ է արդեն բնականon հունի մեջ է մտնում ընտրություններից հետո, բայց ամեն ինչ սկսվեց 2019 թվականի հունվար-փետրվար ամսին, ու այդ process-ը շարունակվեց մինչև օրս։ Ու իշխանությունները որևէ դեպքում այդ աղմուկը, եթե կհիշեք, մեր խմբակցությունը մի քանի անգամ անդրադարձել է դրան, որ անընդհատ մենք ապրում ենք քաղաքական աղմուկ աղաղակի մեջ, անընդհատ ինչ որ process-ն անընդհատ աղմուկի ու հանգիստ process չկա, որ մարդ հանգստանում, ուղղակի գլուխը հանգիստ նստի, սկսի զբաղվել այն հիմնական գործերով առաջնային կարևորությամբ, որոնք անհրաժեշտ են պետության առջև ծառացած խնդիրները լուծելու համար։ Իսկ այս պարագայում ես տեսնում եմ, որ այդ աղմուկը գնալով ավելի է մեծանում, ինչու, որովհետև այստեղ նաև իշխանություններն են մեղավոր, որովհետև չեն կարողանում ապահովել նորմալ բնականon աշխատանքը։ Եվ ելի եմ ասում, որ կա հունիսի 20-ը փառքաստու, պետք է կարողանալ դիմանալ մինչև հունիսի 20-ը ու ընտրել նորմալ իշխանություններ։ Խոսեցիք սահմանի կահավորվածությունից, անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, դե պատերազմից հետո չենք հասցրել կահավորել, ընդունելի արդարացումը։ Մասամբ, բայց պետք է հասկանալ, որ կահավորանքի մասին գոնե ինչ-որ ձևով եկեք չխորանանք դա ռազմական բաղադրիչի մասին, որովհետև վերջը թե ինչ է իրանց ներկայացնում պետական սահմանը կամ շփման գիծը, դա արդեն ռազմական գործիչների հարցն է, բայց այստեղ խնդիրը լրիվ ուրիշ է, որ վերջը 6 ամիսը ժամանակահատված էր, որը հնարավորություն կտար գոնե նախնական ինչ-որ ելման կետ ապահովել, ոչ թե բաց դաշտեր թողնել Հայաստանի Հանրապետության սահմանը, գոնե դիտարկում ունենալ գոնե ինչ-որ, չգիտեմ, սահմանապահ ուղեկալների նման ինչ-որ բաներ, որ հնարավորություն կտար գոնե դիտարկել բաց սահմանի հատվածները, որից հետո նոր կարող ենք խոսել կահավորման մասին, բայց այս պահի դրությամբ կան խնդիրներ, որ նույնիսկ այդ դիտարկումների հնարավորությունը մենք չենք ունեցել, եւ ես հույս ունեմ, որ առաջիկայում նաեւ հաշվի առնելով այս միջադեպը շատ կարճ ժամանակամիջոցում այդ հարցը կլուծվի։ Պարոն Սիմոնյան, մենք 44 օրյա պատերազմ ենք պարտվել եւ այդ ամենից հետո նոր դասել քաղելը մի տեսակ շատ ուշացած չէ, այսինքն կես տարի հետո դու անգամ խրամատ փորած չլինես տարածքում, ինչ որ թմբիրային վիճակի մասին չէ ձեզ հուշում։ Տեսեք, եթե չեն գալ, դա չի նշանակում, որ չպետք է անենք։ Անկամ եթե իշխանությունը ուշացել է, դա չի նշանակում, որ իրեն չպետք է շտապեցնել ու ստիպել աշխատել, որովհետև վերջը պետության անվտանգությունը դա է պահանջում։ Ու իշխանությունները նաև այստեղ չի որ հապաղում են եւ ինձ թվում է վերջին 2-3 տարիների ընթացքում իշխանությունների գործողությունները ձեզ հուշել են, որ բազմաթիվ հարցերում է իշխանությունները հակասում, այլ է խնդիրը, որ այս պահի դրությամբ նպատակահարմար չէ, պետք է սպասել, այսինքն որպես իրավիճակը հանդարտվի ու իրավիճակի սրման չգնալ նաև ներքաղաքական ոլորտում, ինչու, որովհետև ներքաղաքական գործընթացները կարող են ազդել ընդհանուր լարվածության ֆոնին, լարվածության վրա սահման են։ Դրա համար այս պահի դրությամբ գտնում ենք, որ պետք է առաջին հերթին լուծել ազգային անվտանգության հանդիսացող սպառնալիք, այսինքն սահմանների հարցը, հետո նոր դրանից հետո մենք կարող ենք այստեղ մեր հարցերը քննարկել ու դրանք շատ արագ լուծել։